Hala farevel janë Asja. Asja e arevelkum ka dur së të fac mi mas, por e koqfu me hala farevel janë Asja. Hala farevel janë Asja të ratë të shërgjënin e pat kanum hete vjallë gjeqë kërnere. Myanmar, Laos, Thailand, Kambodja, Vietnam, Filipiner, Brunei, Malaysia, Singapur, Indonesia, Jevajlen. Այս տարածաշրջանը ոչ միայն Ասիայի ծայրը մասն է, այլև միաժամանակ հաղօվկիանոսյան հրեողակի մի մասը։ Հարավարևելյան Ասիայի բնակչությանը և տնտեսությանը չափազանց մեծ վնաս են պատճառում երկրաշարժերը և հատկապես դրանց հետևանքով առաջացող ցունամիները։ Տարածաշրջանի կլիման բարենպաստ է հողագործության կազմակերպման համար։ Ջերմաստիճանը ամենուրեք և ամբողջ տարվա ընթացքում բարձր է 20 աստիճանից։ Բուսական և կենդանական աշխարհը խիստ բազմազան է ու հարուստ։ Հարավարևելյան Ասիայի բնակչության ազգային կազմը խիստ խայտաբղետ է։ Բնակվում են բիրմացիներ, մալարիացիներ, վիետնամցիներ, ինդոնեզացիներ, պապուաներ։ Ամենուրեք բնակվում են ներգաղթած չինացիներ։ Բնակչության թվով տարածաշրջանի խոշորագույն երկիրը Ինդոնեզիան է, որը այդ ցուցանիշով աշխարհի 4-րդ պետությունն է։ Բնակչության թվով խոշոր պետություններ են նաև Ֆիլիպինները, Վիետնամը, Թայլանդը, իսկ ամենափոքր երկիրը Բրունեին է։ տարածաշրջանում շատ են մշակում գետնանուշ, ջուտ և սուրճ։